օրերի ընթացքում։ Պարոն Կարապետյան, երեխեք, թույլ տվեք հարցեր տանք։ Կարող է արգելվել ձեր մասնակցությունը ընտրություններին։ Այլ սցենարներ ունեք, ինչ կլինի, եթե օրինակ ձեզ չգրանցեն։ Տեսեք, տեսեք։ Կուլտուրա չունեք մեկդ մեկի։ Մենք պետք է համերաշխ լինենք իրար հետ։ Ասեմ մասնակցությունների հետ կապված, որ պահին իրենք տեսան եւ մեծ տարբերությունը տեսան հասարակության աջակցման, տեսան, որ Սամվել Կարապետյանի ուժը դառնում է գլխավոր եւ փոփոխությունը, եւ արդեն իրենք տեսել են, որ փոփոխություն բերելու ուժն է, նրանք սկսելու են գործիքներ ման գալ ոչ ժողովրդավար, բայց նրանք չեն հասկանում, որ հասարակության 70%-ը իրենց դեմ է։ Այդ գործիքները աշխատելու են, դելեգիտիմացնելու են իրենց, դելեգիտիմացնելու են ամբողջ հայկական ժողովրդավարությունը, ոչ թե հիմա, այլ տասնամյակներ առաջ։ Եթե դու քո հիմնական ընդդիմադիրից, եթե դու քո հիմնական ընդդիմադիրին ամեն անգամ կարողանալու ես ինչ որ ձև սահմանափակես, տեսնելով որ ընդդիմադիրդ հաղթում է, ուրեմն բոլոր իշխանություններն նույնը անելու են։ Ինչու է պետք ժողովրդավարություն։ Պարոն Կարապետյան, Սամվել, պարոն Կարապետյան, դուք Ռուսաստանի